Ված այն առումով որ մենք արդեն համոզվել ենք որ ներկայիս իշխանությունը զբաղեցնող խմբակը ըստ էության որևէ կերպ հետաքրքրված չի Հայաստանի շահերի պաշտպանությամբ, այ ազգի շահերի պաշտպանությամբ, հա։ Մենք ինչ ունենք այսօր, այսօր Հայաստանում իշխանությունը գրավել է ՀԿ Հայաստանը, այսօր Սաղաթելյան Արային ՀԿ Հայաստանը, հա, տենց ՀԿ Հայաստանյան խմբակ է, մարդիկ են, որոնք ինչ-ինչ պատճառներով, ինչ-ինչ, չգիտեմ, մանկական տրավմաներով, ինչ-ինչ իրենց շահերից ելնելով, Արտասահմանյան ինչ-որ գործընկերների շահերից ելնելով, այդ մարդիկ գործում են ի վնաս Հայաստանի, այդ մարդիկ ատում են Հայաստանը, այդ մարդիկ ատում են հայկական պետականությունը, հայ ազգը, ՀԿ Հայաստան է սա, և ՀԿ Հայաստանը դատում է Արա Սաղաթելյանին, որի ներդրումը Հայաստանի տեղեկատվական անվտանգության, Հայաստանի ընդհանրապես պետական պետության պաշտպանության, հա, պետականության պաշտպանության հարցում ուղղակի անգնահատելի է, ու ես համոզված եմ, որ ԱԱՀ-ում շատ լավ գործողությունների մասին, որոնք մենք հիմա էլ չենք կարող բարձրաձայնել, հրապարակայնեցնել, շատ շատ լավ է, ամեն ինչի ստեղյակ են, ուղղակի ցավոք սրտի, սրտի ցավով եմ ասում, այսօր ԱԱՀ-ում էլ արդեն կան մարդիկ, այդ ՀԿ Հայաստանը, այսպես ասած, իր շոշափուկները արդեն մցրել է, և ցավոք սրտի կան մարդիկ, որոնք կատարում են պատվերները ՀԿ Հայաստանի, ընդ որում սա ուղղակի խոսքեր չեն, սա ուղղակի ինչ-որ տենց ամպագորգոր հայտարություններ չեն, անձամբ Նիկոլ Փաշինյանը խոստովանել է, որ կատարում է Իլհամ Ալիևի բանավոր հրահանգները Սյունիքում տարածքներ դիրքեր հանձնելիս, հա, ինքը այդ մասին խոստովանել է, ասել է բանավոր ըմբռնում կա, հա, դա ինչ է, եթե ոչ բանավոր հրահանգ Բաքվից, որը ՀԿ Հայաստանի ներկայացնել Փաշինյանը սուսուփուս կատարում է, ու պարզ է, որ այդ իրավիճակում Արա Սաղաթելյանի պես մարդիկ այս խմբակի համար իշխանությունը զավթած, իշխանությունը ըստ էության արդեն ուզուրպացրած, հա, այդ խմբակի համար իհարկե վախենալի են, և իհարկե ամեն կերպ փորձելու են այդ մարդկանց վելո, այս իշխանության օրերը հաշված են անկախ ամեն ինչից, այսքանը։ Պարոն Վարդանյան, ինչու՞ նա մեկնաբանը կն հանգամանքը, որ մի քանի օր այն դադարեցրել են անհետորացնելի որոնողական աշխատանքները, և այսօր արկոս նախարարը մեկնաբանեց դա, ասելով, որ եղանակային պայմաններով են պայմանավորված, ինչպես կմեկնաբանեն։ Դե կարծես թե այդ որոնողական գործողությունները չեն դադարում շատ ավելի վատ եղանակային պայմաններով, այսինքն սա ընդամենը պատրվակ է, և այդ արդարացում է, որը իդեպ ադրբեջանական կողմի արդարացումն է, իրականությունը ինչ է դժվար է այս պահին ասել, որովհետև երևի բոլորդ էլ նկատել եք, որ այսօր սահմանից, այսօր Սյունիքից, առավել ևս Արցախից շատ քիչ լուրեր կան, հիմնականում ինչ-որ բամբասանքների մակարդակ, այսինքն ըստ էության այսօր Հայաստանի իշխանությունները քաղաքականություն են վարում տեղեկատվական բլոկադայի Արցախի, Սյունիքի, ընդհանրապես սահմանամերձ տարածքներում կատարվողի, հա, շատ բաներ իմանում ենք օրեր անց, շատ բաներ ուղղակի չենք իմանում, երբել ինչ-որ ինֆորմացիա գալիս է, հատուկ գործողություններ են լու խառնելու, հակասական ինչ-որ կեղծ լուրեր են դաշնետում, և այլն, և այլն, այդ պատճառով դժվար ասել իրականում ինչ է, բայց որ եղանակային պայմանների խնդիր չէ, դա ակնհայտ է, էլի, ուղղակի նայեք եղանակի տեսությանը ու տեսեք։ Հայկական կողմը այս դեպքում ինչ անելի պետք է անի։ Դե հայկական կողմը, ախր այդ հարցը ինձ միշտ տալիս են, թե ինչ պետք է անի հայկական կողմը, նու այսպիսի իշխանություններով է անել հայկական կողմը, մենք շատ լավ տեսանք, հա, այդ զենքի ցուցահանդեսը Աբու Դաբիում, որ նույնիսկ մի քանի ցուցանմուշ չկարողացան ինքնաթիռով ինքնական ձևով հասցնել Էմիրատներ, հա, որը աշխարհին հենց հանգույցներից մեկն է տրանսպորտային, էլ էս իշխանություններից էլ ինչ ասենք, ինչ պետք է անի, պետք է հեռանա, անմիջապես պետք է հեռանա, ուրիշ որևէ ձև Հայաստանին օգնելու այս իշխանությունը չունի։